Հրայր Թովմասյանը գնում է սահմանադրական դատարան, պետաիրավականի ղեկավարի աթոռը դատարկ է։ Այդ հանձնաժողովի նախագահի պաշտոնում իշխող ուժը տեսնում է միայն բարձր պրոֆեսիոնալի և տալիս է թեկնածուի անունը, թվարկելով նրա զբաղեցրած կարևոր պաշտոնները։ Գլխավոր դատախազ, մարդու իրավունքների Եվրադատարանում Հայաստանի ներկայացուցիչ, այժմ հանրապետական պատգամավոր Գևորգ Կոստանյանն է։ Այդ հանձնաժողովի նախագահ լինելու համար հրաժեշտ է սկզբունքայնություն։ Գևորգ Կոստանյանը ունի, այո, նա սկզբունքային անձնավորություն է։ Բարձր պրոֆեսիոնալիզմ, ինձ թվում է դա անժխտելի է, որպես պրոֆեսիոնալի։ Փորձառություն, արդեն իսկ նրա կենսագրությունն է խոսում նրա փորձառության մասին։ Օբյեկտիվություն, Գևորգ Կոստանյան թեկնածության առաջադրումը միայն պատիվ է բերում մեզ, որպես խորհրդարանական մեծամասնություն, ամենաառանցքային բնութագիրը, որ ես կարող եմ տալ, դա պետական մտածողության վառ արտահայտված լինելն է։ Գևորգ Կոստանյանը նաև պետաիրավական հանձնաժողովի անդամ է, ամբիոնից հիշեցրեց, որ մինչև դատախազական գործունեությանն անցնելը տարիներով արդարադատական համակարգում օրենքներ էր գրում։ Այդ մասին խոսում է, որ ընդգծի, որքան կարևոր է օրենքի որակը։ Գևորգ Կոստանյանը տեղեկացրեց, որ շատ օրենքներ հենց իր առաջարկով են ընդունվել։ Մի է դում, լինելով ինչպես ինքն է ասում երկրի փաստաբանը, շատ ավելի լավ է տեսնում, որ ուղղությամբ ինչ է պետք փոխել։ Օրենքների որակով է առաջնահերթ պայմանավորված օրենքների կիրառումը։ Եթե մենք ուզում ենք ունենալ իրոք ժողովրդավար, իրավական, սոցիալական և այլ հատկանիշներով օժտված պետություն, որը որ մենք հրճակել ենք մեր սահմանադրությամբ, մեր թիվ մեկ խնդիրը դա օրենքների որակն է։ Կոստանյանը խոսում էր օրենքի որակի մասին, գործընկերները իր հիշեցին դատախազական համակարգում, երբ նվազեցին կոռուպցիոն ռիսկերը Գևորգ Կոստանյանի ղեկավարելու տարիներին։ Գևորգ Կոստանյանի գլխավոր դատախազ նշանակելուց հետո շահեկանորեն, սա կարող եք ճշտել յուրաքանչյուր մարդուց, ով որ շփվել է գլխավոր դատախազ, առհասարակ դատախազական համակարգի հետ, կոռուպցիոն ռիսկերը նվազել են։ Մյուս հանրապետականների ելույթները նույնպես այդ ոճով էին, շարունակում էին թվարկել իրավաբան գործընկերոջ առավելությունները, մոտեցումը գործին ու եզրահանգում պետաիրավական հանձնաժողովի ամենահամապատասխան թեկնածուն հենց նա է։ Եթե փորձենք մի քանի, ասենք Գևորգ Կոստանյան, հա, այսպես նշեք ինչ որ հատկանիշներ, ապա երևի առաջի երկուսը, որը պիտի գա, ասենք սկզբունքայնությունն ու պրոֆեսիոնալիզմը։ Եթե մասնագիտական տեսանկյունից կարծում եմ, ոչ ես, ոչ էլ իմ գործընկերները չպիտի գնահատական հնչեցնենք պարոն Կոստանյանի մասնագիտական որակներին, նա դա արդեն ապացուցել է զբաղեցնելով ամենատարբեր պաշտոններ, և մեր գնահատականի կարիքը թերևս ունի որպես իրավական հանրության անդամ, և այդ գնահատականը մենք տարբեր առիթներով հնչեցրել ենք։ Իր հասցեին հնչած կարծիքներից Գևորգ Կոստանյանը հաճելիորեն զարմացած էր ու անակնկալի եկած, թեև նկատեց, եթե իրեն թողնեին 70%-ը կհաներ։ Բացի այդ գնահատականները Կոստանյանն ընկալում է ոչ որպես անցյալի աշխատանքի գնահատական, ցանկացած գնահատական, որ տրվում է, և ես միշտ այն մոտեցմանն եմ եղել, որ ցանկացած գնահատական, իսկ ձեր գնահատականը դա խրախուսման միջոց է, դա չի դրվում կատարված աշխատանքի համար, դա դրվում է կատարվելիք աշխատանքի համար, այսինքն դրանք իրականում ավելի շատ պարտավորեցնող են, որովհետև դրանք են ակնկալիքներն են, որոնք ես արդեն պարտավոր եմ, ընդ որում անկախ իմ կամքից, բավարարել։ Գևորգ Կոստանյանի ընտրությունը տեղի կունենա 4-րդ շաբթին։ Շաքեղազարյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։